հայստանի հարավեցյան զինվաճույղերի ոստիկանության սահմանապահ ծառայության բրկարար ծառայության ծառայողներ ողջունում եմ ձեզ հայստանի հարավային մեծարգո նախագահ Ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, կառավարության հարգելի անդամներ, գործադիր իշխանության ներկայացուցիչներ, ազգային ժողովի падգամավորներ, դատական իշխանության եւ տեղական ինքնակառավարման հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Շնորհավորում եմ բոլորիս մայսիկ սանութի հարապետության օրվա ռիթով 1918 թվականի այս օրը հայ ժողովրդն իր պատմության մեջ առաջին անգամ կառավարման հարապետական կարգով պետություն ստեղծեց առաջին անգամ մեր իրականության մեջ ստեղծվեց պետություն որտեղ իշխանությունը պատկանում է ժողովրդին այս դարակազմիկ իրադարձությունը տեր ունեցավ կայսրությունների փլուժման նոր կայսրության եւ աշխարակարքի ձևավորման պայմաններում երբ մեր ժողովուրդը սարդարապատի բաշապարանի ղարաքիլիսայի ճակատամարտերում կարողացավ ապացուցել ապրելու իր իրավունքը բայց առաջին հանրապետությունը ընդամենը 2.5 տարվա կյանք ունեցավ նայワイン պատճառով որ հաղթելով գոյამართում հրճակելով պետություն մենք անկախ պետությունում ապրելու մեր տեսլականը չհասցրեցինք ձևակերպել առաջին հարապետությունում ապրելը չհասցրեցինք ինքներս մեզ համար դարձնել հարմարավետ եւ շահավետ առաջին հարապետությունը չհասցրեց ինքն իրեն դիրքավորել որպես սեփական քաղաքացիների անվտանգության, բարեկեցության ու երջանկության միջոց, որովհետև ըստեյցյան խաղացան եւ ոչ մի օր չունեցավ իր գոյության ողջ ընթացքում։ Սովը ցեղասպանությունից, մազապուրտ, գաղթականությունը, ներքին խժդժությունները, տնտեսության, պետական ինստիտուտների, պետականության մշակույթի Բազմադարյա բացակայությունը, արտաքին ազդեցությունը, պատերազմը առաջին հանրապետության անկման պատճառ դարձան։ Սրանով սակայն առաջին հանրապետության դերը ամենևին չինսեմանում։ Ավելի քան 540 տարվա ընդմիջումից հետո հայ ժողովուրդը պետություն ունեցավ եւ առաջին անգամ ունեցավ հանրապետություն։ Եվ Այդ հանրապետության դասերը այսօր, ահա, մեր սեղանին են։ Այդ բազմաթիվ դասերից այսօր ուզում եմ ընդգծել միայն մեկը։ Հայաստանի հանրապետությունում ապրելը քաղաքացու համար պիտի լինի հարմարավետ եւ շահավետ։ Բարեկեցությունն ու երջանկությունը այսօր պիտի լինեն եւ ոչ թե հեռavor մի ապագայում, եւ պատմական հանգույցները այսօր հագուցալուծելու պահն է պատմական հագուցները հագուցալուծելու պահը հիմա է եւ ոչ թե հետո Առաջին Հանրապետությունը ճանոեծավ ժամանակ մենք դեռiyevս ունենք Առաջին Հանրապետությունը չկարողացավ կանգուն մնալ 20 թվականի պատերազմից հետո մենք կանգուն ենք 20 թվականի պատերազմից հետո եւ կառուցում ենք մի հայրենիք պետություն որը այստեղ է եւ հիմա է եւ մենք այլևս չենք գնալու նոր հայրենիք փնտրելու որովհետեւ մեր հայրենիքը մեր պետությունն է այդ պետությունը եւ նպատակ է եւ միջոց նպատակ է որովհետեւ հենց պետությունը կարող է լավագույնս արտահայտել իր հիմնադրի ժողովրդի շահը միջոց է որովհետեւ հենց պետությունը կարող է լավագույնս արտահայտել Իս հիմնադրի ժողովրդի շահը իսկ այդ շահը պարտադրում է ունենալ անվտանգություն, բարեկեցություն եւ երջանկություն մեր բազմաչարչար ժողովրդի համար իսկ դա հնարավոր է հարևանների հետ կարգավորված հարաբերությունների պայմաններում միայն ու միայն խաղաղության պայմաններում մի բան որ ճունեցավ առաջին հանրապետությունը մի բան որ ցավոք դեռևս ունի երրորդ հանրապետությունը Հենց այս է պատճառը, որ մենք worthtegrել եւ հետեւականորեն իրագործում ենք խաղաղության օրակարգը, որովհետեւ մեր բոլոր նահատակները ընկել են հանուն սեփական ժողովրդի իերճանկության եւ ոչ տարապանքի։ Ու բարեկեցիկ, զարգացած, ապրող ու անվտանգ Հայաստանն է։ Հայաստանի հայրապետությունը, Հայաստան պետությունը որ պիտի հավերժ խաղաղություն բերի մեր բոլոր նահատակների հոգիներին։ Փարք հայրենիքը amar, իհենց կյանքը զոհաբերած մեր բոլոր նահատակներին։ Եվ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։